Սիրելի հեռուստադիտողներ, այսօր խոսելու ենք կարևոր, միևնույն ժամանակ շատ զգայուն թեմայից, խոսելու ենք հաշմանդամություն ունեցող մարդկանցից, մասնավորապես երեխաների մասին։ Սա միայն թեմա չէ հաշմանդամության մասին, այլ այն ճանապարհի, որը անցնում են ընտանիքի անդամները եւ այն օգնության ու աջակցության, որը պետք է հասարակությունը ապահովի։ Մեզ հետ տաղավարում է Երազի տուն վերականգնողական կենտրոնի բժիշկ վերականգնողաբան, Հանրապետական վերականգնողական կենտրոնի տնօրենի բուժական գծով տեղակալ Սուսան Չոբանյանը։ Ողջույն Սուսան։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել եւ եկել եք այսօր տաղավար քննարկելու այս շատ զգայուն թեման։ Եկեք նախ խոսենք այն մասին, ինչ է իրենից ներկայացնում հաշմանդամությունը, ինչպես կարելի է պարզ բառերով բացատրել սովորական մարդուն, ովքեր են համարվում հաշմանդամություն ունեցող մարդիկ եւ ինչպիսի առանձնահատկություններ են ունենում։ Շնորհակալ եմ հրավերքի համար եւ այս հարցը բարձրացնելու համար։ Հաշմանդամությունը դա մի երևույթ է, խնդիր, որը առաջանում է առողջական որոշակի խնդիրներ ունեցող անձանց եւ միջավայրի արգելքների փոխհատեցության հետևանքով, ինչը խոչընդոտում է տվյալ անհատին հասարակության մեջ լիիրավ հավասար մասնակցությունը հասարակական կյանքին, արդյունավետ մասնակցությանը։ Սա կարծես թե այն դժվարություններն է, որոնց բախվում են, այսինքն հաշմանդամությունը իրենից ներկայացնում է ինչ-որ սահմանափակում, միգուցե զարգացման ինչ-որ առանձնահատկություն, որ մարդ կարող է ունենալ։ Մենք առողջական խնդիրներ ասելով նկատի ունենք տևական առողջական խնդիրները եւ առողջական խնդիրները վերաբերում են ոչ միայն ֆիզիկական խնդիրներին, այլ մտավոր, հոգեկան, խոզական, հոգեկան բոլոր տեսակի խնդիրներին է առանցվում։ Իսկ հասարակության վերաբերմունքը նկատի ունենք ոչ միայն ֆիզիկական խոչընդոտներ, այլ նաեւ վերաբերմունքը, հասարակության համոզմունքները, նախապաշարմունքները, տվյալ անհատի երեխայի նկատմամբ, հաշմանդամ անձի նկատմամբ ընդհանրապես։ Սուսան, եթե փորձեք կիսվել ձեր ունեցած այս տարիների փորձով, ինչպիսի է ձեզ հատկապես մարտահրավերների կամ խոչընդոտների են առնչվում հաշմանդամություն ունեցող մարդիկ, հատկապես մեր երկրում, հենց մեզ հետաքրքրում է մեր տարածաշրջանը, մեր երկրի առանձնահատկությունները։ Երևի առաջին առանձնահատկությունը ներառական հասարակություն ունենալու պահանջն է։ Ներառական հասարակության առաջին նախապայմանը ապրումակցելն է մարդու արձանապատիվ կյանքի իրավունքը, հարգանքը հաշմանդամություն ունեցող անձի նկատմամբ։ Հաշմանդամությունը պետք է ընդունել որպես մարդկային բազմազանության մի տեսակ, որի առանձնահատկություն։ Իսկ այդ բազմատեսակությունները տարբեր են, դա միայն հաշմանդամությունը չի։ Համաձայն եմ, երևի թե հենց դա է դժվարությունը, որ շատ հաճախ, եթե ինչ-որ մեկը տարբերվում է, իր միգուցե ունակություններով, դա կարծես թե ավելի շատ վատ է ընկալվում եւ ոչ թե ինչպես դուք ասեցիք, տարատեսակ, ինչ-որ զարգացման կամ եւ ավելի խոչընդոտներից ամենակարևորը մատչելիությունը, հասարակությունը, պայմանները բոլորովին մատչելի չեն մեր հաշմանդամ անձանց համար։ Թվում է թե Երևանը հարմարացված է, բայց նույնիսկ Երևաններում այս անձիկ խնդիր ունեն թատրոն գնալու, կինո գնալու, առօրյա խանութ գնալու, դպրոց, բայց իրանք բոլորն իրավունք ունեն եւ մենք բոլորս պարտավոր ենք իրանց այդ պայմանները ապահովել։ Մինչ այդ թեմային անդրադառնալը ինչ է արվում, ինչ միտում կա փոփոխությունների, խոսենք նաև այն մասին, որ շատ հաճախ ընտանիքի անդամները, ծնողները մասնավորապես կամ մի քիչ ավագ սերունդը միգուցե ավելի ուշ է արձագանքում, երբ նկատում են երեխայի մոտ այս կամ այն զարգացման առանձնահատկությունը կամ կասկած հաշմանդամության մասին։ Ինչ է կարծում, որն է պատճառը եւ իրականում կուզենայի նաև փոխակերպելու համար հարցս ինչպես պետք է իրականում ծնողը նման դեպքում վարվի։ Հիմնական պատճառներից մեկը երևի խուսափելն է խնդրից։ Մերժումն է, որովհետև հիմնականում մեծ տատիկները, մանավանդ տատիկները, պապիկները ասում են իրան մաման էլ էր այդպես քայլում, մորքուրն էլ էր այդպեսին եւ այլ։ Մեր հարևանի երեխան տենց էր անցավ, բայց իմ միանշանակ կարծիքն է, որ անմիջապես ցանկացած զարգացման խանգարում դիտարկել։ Նույնիսկ կասկածի դեպքում պետք է անպայման դիմել բժշկի, որտեղ միշտ ավելի լավ է ավելորդ անհանգստանանք, թե քան ինչ որ բան բաց թողենք, որովհետև շատ կարևոր է վաղ ախտորոշումը, արդյունքները, բուժման արդյունքները շատ ավելի
արդյունավետ են, քան ուշ ախտորոշումները։ Այո։ Եվ ինչ խորտ կտակ ինչպես պետք է ծնողը վարվի, օրինակ միգուցե նաև տեսեք հնչեցրիք առաջինը վախը, միգուցե նաև շատերը չգիտեն ում դիմել։ Միգուցե 1-2 փորձ են անում եւ տեսնում են, որ ճիշտ հասցեով չեն գնացել։ Արդյոք կա որոշակի գործելակար քայլերի հաջորդականություն, որ դուք խորտ կտայիք այսօր։ Երբ զարգացման որևէ հապաղում են նկատում, պետք է անպայման տեսնել առաջնակի օղակի բժիշկներին դիմեն, մանկաբույժներին։ Եթե այդ կասկածները հիմքը կհաստատի նաև առաջնային օղակի բժիշկը, նյարդաբանը առաջնային օղակի, անպայման պետք է ուղարկել վերականգնողական բժշկի կոնսուլտացիայի, որովհետև վերականգնողական բժշկի խորհրդատվության պարզվեն, որ այդ երեխան ունի որևէ հապաղում, թե չէ, ավելի լավ է մի հատ ավելորդ այս կայտարել, քան սպասել։ Ամենալավագույն ժամանակաշրջանը մինչև 2 տարեկան հասակն է։ Ինչքան վաղ ախտորոշենք, այնքան բուժման արդյունքները արտևելի արդյունավետ են լինելու։ Դրա համար ամենալավ ժամանակաշրջանն ավելի լավ է ավելորդ մեկ անգամ անհանգստանալ, մեկ անգամ դիմել բժշկի, հավաստանալ, որ որևէ խնդիր չունի երեխան եւ նոր ապրել հանգիստ։ Այլապես կարող է արդյունքը տարբեր լինի, շատ։ Եվ այդ նոր առանձնահատկությունը վերագրել գենետիկ ինչ որ նախատրամադրվածություններին կամ առանձնահատկություններին։ Գիտեք, այդ մասին մենք եւս շատ հաճախ խոսում ենք, հատկապես քանի որ մանկաբույժերի միշտ ներգրավում ենք մեր հաղորդման շրջանակներում եւ խոսում ենք ինչքան կարեւոր է այդ սկրինինգ տեստերը, տարեկան այցերի ուղղակի նույնիսկ առանց գանգատի դեպքում այցելել է եւ այս դեպքում իհարկե համաձայն եմ, որ եթե կա նույնիսկ փոքրիկ կասկած կամ ինչ որ բան, որը զգայուն ծնող առաջինը կնկատի, ինքը հենց առաջինն էլ արձագանքի։ Լավ, օրինակ ծնողը դիմեց, առաջնային ուղղակի բժիշկին, ինչպես դուք ասեցիք, թերապևտն է, մանկաբույժն է կամ մանկական նյարդաբանը եւ որոշակի արդեն կասկածներ կամ ինչ որ ախտորոշում կամ հենց հաշմանդամության կասկած կա։ Ուր է ուղղորդվում երեխան եւ ինչպիսի չափորոշիչներ կան, արդյոք այստեղ կան տեստեր, համապատասխան հետազոտություններ եւ ինչպես եք որոշում երեխան ինչ աստիճանի օրինակ ունակություններ ունի եւ ինչ օգնության ու աջակցության կարիք ունի։ Երեխան առաջի անգամ դիմելուց զնվում է վերականգնողական բժշկի կողմից։ Առաջնային ուղղակից հետո դիմում են արդեն վերականգնողաբանի մոտ։ Մենք դիտարկում ենք երեխայի աբնորմալներ, գոյություն ունի նորմալ զարգացում եւ աբնորմալ զարգացում։ Եվ այս տարիքում գնահատում ենք ինչքանով է հետ այդ տարիքային նորմատիվներից, ինչն է խոչընդոտում, ինչ նորածնային ռեֆլեքսներ կան, որոնք դեռևս պահպանված են, որոնք պետք է հետ զարգացած լինեն։ Դրանից ելնելով սկսում ենք վերականգնողական բուժումը։ Այս տարիքում հաշվանդամության մասին խոսելը դեռ վաղ է, որովհետև մինչև 2 տարեկան ուղեղը շատ լավ վերականգնման հատկություններ ունի, հնարավորություններ ունի եւ այդ հնարավորություններից ելնելով վաղ ախտորոշումը շատ կարեւոր։ Մենք սկսում ենք վերականգնողական բուժումը եւ բուժման արդյունքներից ելնելով արդեն գնահատում ենք մնացած չափորոշիչները, եթե կարիք կա թիմում մասնագետը վերականգնողական այլ մասնագետներ գրավում, անպայման ներգրավում ենք, կլինի նյարդաբան, օրթոպեդ, օրթեզիստ եւ մնացած մասնագետները։ Եվ ինչպես հասկանում եմ, ներողություն, համապատասխան արդեն դինամիկ հսկողություն է սահմանվում, որ երեխան տարբերաբար գա եւ այդ առաջընթացը տեսնեք ու վերջնական կարծիք կազմեք։ Շատ երեխաներ, որոնք գալիս են հավասարում են նորմալ զարգացման չափորոշիչների եւ մենք իրանց տեսություն ենք ասում, մենք էլ ուրախ իրանք մեծ ուրախությամբ, բայց այդ վաղ շրջանը շատ կարևոր է ախտորոշման, ճշտման եւ բուժման համար։ Բացի այն բուժումը, որ վերականգնողական կենտրոնում կամ մասնագիտացած կենտրոններում կարող է երեխան անցնել, խնդրեմ ասեք նաև ինչքանով է կարևոր սոցիալապես ակտիվ լինելը։ Մենք խոսեցինք նաև այդ ներառական ինտեգրման մասին երեխաների, օրինակ բակիչնել, խաղալը, չգիտեմ, ինտեգրվելը սոցիումի մեջ եւ ավելի ակտիվ լինելը։ Վերականգնողական բուժման հիմնական նպատակը հենց ներառելն է անձին, հաշմանդամություն ունեցող անհատին, հասարակությանը։ Եթե ինքը չի իջնելու բակ խաղա, ինչ որ չի ներառվելու բոլոր գործընթացների մեջ հասարակության, այդ անիմաստ է դառնում բուժումը, ինչի համար ենք բուժում։ Եվ իր բնականon ամեն դեպքում նորմալ փուլերը պիտի անցնի նաև սոցիումի մեջ ինտեգրվելու։ Երջանիկ լինելու, ապրելու, խաղալու, կրթվելու եւ ամեն ինչի իրավունք։ Համաձայն եմ։ Կան արդյոք ընդհանուր խորհուրդներ, որոնք սովորաբար ծնողները եւս
տանը պետք է անեն։ Դա միշտ է արդյոք կապված ֆիզիկալ ակտիվության հետ, թե նույնիսկ ինչ-որ առաջադրանքներ, օրինակ դուք ձեր թիմով առաջարկում եք, որ ենք տանը անեն։ Միանշանակ մենք առաջադրանք տալիս ենք ծնողին։ Կախված դեպքից, ծառայության ալճաններից, առանձնահատկություններից եւ ծնողը միշտ պետք է աջակցի եւ աջակցել դա չի նշանակում երեխայի փոխարեն գործողություն անել եւ ծնողի աջակցությունը նրանում է կայանում նաեւ որ երեխային հնարավորություն տա ինքնուրույն անելու շատ հոգատարությունը չակերտավոր հոգատարությունը երբեմն վնասում է ծնողը պետք է իմանալ երբ աջակցի եւ երբ թույլ տա որ երեխան այդ գործողությունը ինքնուրույն կատարի Այս ամենը հաշվի առնելով ցավոք կան նաև դեռ սխալ պատկերացումներ, միգուցե համոզմունքներ, հաշմանդամություն ունեցող մարդկանց հանդեպ որոշ նախապաշարմունքներ, որը կարծում եմ խանգարում է ավելի adekvat եւ օբյեկտիվ վերաբերմունքի։ Ինչ կասեք այդ մասին։ Ինչ էտապում է մեր հասարակությունը։ Ինչքան է տարօրինակ թվա, մեր հասարակությունը դեռ այդքան էլ լավ էտապում չի, որովհետեւ մեծամասնության կարծիքով ինչ որ հաշմանդամություն ունեցող անձը դա, չգիտեմ, վարակիչ է, չգիտեմ, թու կարող անցնելուց սխալօրինակ է, ինչ որ զառանգականության ֆակտոր են նշում, որ ես ընտանիքից աղջիկ ուզելը կամ տղա ուզելը վտանգավոր է, բայց իրականում հաշմանդամության մեծ տոկոսը 79%-ը բաժին անկնում մանկական ուղեղային կաթվածին։ Հաշմանդամության ընդհանուր թվի 79%-ը բաժին է հասնում մանկական ուղեղային կաթվածով երեխաներին, 6%-ը գանգուղեղային տրավմաներին, մոտորապես 5%-ը ողնաշարի զարգացման արատներին, 2%-ը ողնուղեղի տրավմաներին եւ միայն այդ 8%-ը մնացած այլ ախտորոշումներին։ Այսինքն զառանգականությունը այստեղ դրանց բոլորը մանկական ուղեղային կաթվածքը դա սուրճ ծննդաբերական խնդիրը չի կարող զառանգականություն ունենալ։ Այսինքն մուկով հիվանդ երեխաները ամուսնանում են, առողջ երեխաներ են ընդունում ու այդ ընտանիքի երեխաներ ուզել որևէ վտանգ չի սպառնում։ Սովորական բոլորիս այդ վտանգը սպառնում է նորածնային սրտան թթվածային նույնքան ինչքան որ այդ երեխաներին Եվ վերջում ամփոփելով խնդրեմ ասեք այն խորհուրդը միգուցե ընդհանուր ասենք համընդհանուր ինչ որ խորհուրդ լինի որը կվերաբերվի եւ ծնողներին եւ ընտանիքի անդամներին եւ առհասարակ հասարակության ներկայացուցիչներին նման խնդրի կամ մարտահրավերի հանդիպելիս ինչպես վարվեն հաշմանդամությունը միանշանակ դատավճիռ չի դա բազմիցս ապացուցվել է օրինակ իմ փորձով ես արդեն հաշմանդամ բուժառուներ ունենք, որոնք արդեն իմ հետ աշխատում են, հոգեբան ունենք, նույն թիմում հոգեբան ունենք, նույն թիմում ունենք SMM մասնագետ, ունենք ժուրնալիստ, ունենք IT ոլորտում աշխատողներ, որոնք իրանց կյանքը ապրում են լիարժեք, շատ ավելի լիարժեք, քան բազմաթիվ ոչ խնդիրներ ունեցող մարդիկ։ Ու այն մարտահրավերը երևի այդ մեր բուժառուի խոսքերը մեծ բերեմ ինքը լավ ռիլս ունի այդ նկատմամբ որ ասում եմ ընկերը պարտավոր չի ինձ օգնել երբ որ ես աշճան եմ բարձանում բայց կարող է եթե ուզում է իմ ընկերը պարտավոր չի իմ հետ դանդաղ քայլել բայց կարող է եթե ուզում է ու ես ու տենց մի շարք եւ վերջում ասում եմ ես ընտրում եմ նրանց ովքեր ուզում են ես ուզում եմ ընտրել ունենալ այնպիսի հասարակություն որտեղ բոլորը ուզում են աջակցել ուզում են ապրումակցել ուզում են ունենան բոլորը իր հավասար ապրումակցող արդարամիտ հասարակություն Այ շնորհակալ եմ շատ եւ ոգեշնչող էր եւ մեծագույն օրինակ էր որպեսի թեկուզ եւ մի փոքրիկ սահմանափակում առանձնահատկություն ունեցող մարդկանց համար բոլորս լինենք բաց, ընդունող եւ վերջապես իրել հերոստադիտողներ հայտնենք այդ ցանկությունը աջակից լինելու եւ այդ ձեր օգնության ձեռքը մեկնելու, այլ ոչ թե պատնեշներ ստեղծենք եւ հնարավորություն տանք ինքնադրսևորվելու ու զարգանալու։ Իմ հյուրն էր այսօր Երազի տուն վերականգնողական կենտրոնի բժիշկ վերականգնողաբան, ինչպես նաև հանրապետական վերականգնողական կենտրոնի բուժական գծով տնօրենի տեղակալ Սուսան Չոբանյանը եւ այս պահին առաջարկում եմ տեղափոխվել խորհուրդ մասնագետից էջ։